Հունիսի 1-ին Ստեփանավանի բոլոր հատվածներում թևածում էր բարձր տրամադրությունը նախ քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի կողմից անակնկալի եկան Ստեփանավանում գործող 4 նախադպրոցական ուսումնական հաստատությունների 400 փոքրիկները։ Վերջիններիս շնորհավորելու էին եկել քաղաքապետարանի ներկայացուցիչն ու ինքը Արչուկը։ Երեխաները հյուրերին դիմավորում են բարձր տրամադրությամբ։ Ստեփանավանի առաջին մանկապարտեզում նախադպրոցական կրթություն են ստանում ամենաշատ փոքրիկները, այստեղ երեխաները հյուրասիրվեցին սիրելի քաղցրավենիքով անձամբ Արչուկի ձեռքից, ապա վերջինիս հետ սկսեցին պարել և ուրախանալ։ Դու համովոտով թորնիկն ես պապիկի, Անուշուկն քուր սերն ես գոտատիկի, դու հավերժ բաբախով սիրտն ես մայրիկի։ Այսօր մեզ համար տոն է, որովհետև երեխաների օրն է, մենք բոլորը շատ ուրախ ենք, որովհետև մեր բոլորս աշխատում ենք հանուն երեխաների բարօրության և այսօր ինչպես տեսնում եք, մեր երեխաները խնդության մեջ են։ Ստեփանավանի երկրորդ մանկապարտեզում ևս շնորհիվ քաղաքապետի օրը տոնական էր, այստեղ ևս նույն հերոսը նույն անակնկալով այցելեց ու փոխեց փոքրիկների առօրյան, երեխաներն էլ որպես պատասխան երգում են իրենց հյուրերի համար։ Ստեփանավանի երրորդ մանկապարտեզում երեխաներին լրացնել այդպես էլ չհաջողվեց, վերջիններս նախ Արչուկին դիմավորեցին բարձր տրամադրությամբ, ապա անցան ուրախանալու գործին, չնկատելով ինչ է կատարվում շուրջ բոլորը, այստեղ ևս բարձր երաժշտություն, հյուրասիրություն ու տարբեր խաղեր, մի խոսքով իսկական հունիսի 1-ը։ Երեխաները շատ բարձր տրամադրությամբ նշում են միջոցառումը մեր, երկրորդ երեխաներին ցանկանում ենք առողջություն, հաջողություն, անամփ երկինք և խաղաղություն ամենակարևորը։ Հերթը 4-րդ մանկապարտեզի փոքրիկներին է, գրկախառնություններ, երգու պար, փոքրիկները այստեղ ևս ուրախ տրամադրությամբ նշեցին իրենց տոնը։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի ուշադրության կենտրոնում են մշտապես Ստեփանավան քաղաքի նախադպրոցական ուսումնական հաստատությունները։ Նախադպրոցական հաստատությունների փոքրիկների հաջորդ հանդիպման վայրը Ստեփանավանի քաղաքային հրապարակն էր, այստեղ վերջիններիս են միանում նաև այլ փոքրիկներ իրենց ծնողների հետ ու տոնական տրամադրությունը պատրաստ է։ Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատը այս տարի ևս հանձ ներառել կազմակերպել հունիս 1-յան միջոցառումը, որին մասնակցում էին մշակույթի պալատի, արվեստի դպրոցի, անիպարային համույթի և երկրորդ դպրոցի սաները։ Միջոցառում ուղեկցվում էր նաև ցուցահանդես վաճառքով, հրապարակի ողջ երկայնքով ցուցադրված էին Ստեփանավանի մշակույթի պալատի տարբեր խմբակների աշխատանքները։ Բայց սա էլ դեռ ամենը չէ, կավճանկարչություն, խաղեր, պարային ֆլեշմոբ, մի խոսքով այն ամենը, ինչ կարող էր զարմացնել և ուրախացնել փոքրիկներին։ Սիրելի ծնողներ, սիրելի ներկաներ, խնդրանքով հանդես եմ գալիս բոլորիդ առջև, շատ սիրեք ձեր երեխաներին, անչափ սիրեք ձեր երեխաներին, որովհետև
Եթե այսօր երեխաները սեր ստանան, շատ տարիներ անց պիտի դառնան սիրող զավակներ։ Օրվա վերջին անակնկալը Արթուրիկի համար էր, նա հաղթող է ճանաչվել Ստեփանավանի քաղաքապետարանի մամուլի ծառայություն Facebook-յան էջում հայտարարված Ստեփանավանցի փոքրիկ մրցույթում։ Նրան ևս արջուկ այցելել է, ցանցնեց նվերը ու վերջիններս մի լավ զվարճացան։ Անակնկալ է սպասվում նաև փոքրիկ Գայանեին, Լևոնին, Մաքսիմին և Վահեին։